Մինչև 2018 թվականը, մինչև հեղափոխությունը ունեցել ենք մտավորականներ, որոնք իրենց անձնական շահերը վերդասելով բոլոր սրբություններից շատ լավ տիրապետում էին խոնարհվելու նուրբ արվեստին։ Դրանք կլինեն դերասաններ, երգիչներ, գրողներ եւ այլն, որոնք դարձել են մի քանի հոգու պալատական սպասավորներ վաստակավորի կոչման արժանանալու համար։ Հարկային դաշ մտնելն ու պետությանը հարկ վճարելը զայրացրեց մտավորականությանը ոչ բոլորին, քանի որ կերակրատաշն ու պարունակությունը փոխվեց, ու դա ստիպեց իրենց սոսնձված մնան իրենց տերերին, լապ տվող տերերին, այդտեղից էլ սկսվեց նորաստեղծ սերենների շարանը, փոխարեն մատան ու հետան ժողովրդի մուծած հարկերի հաշվին կերած մաղձը։ Կիրթ չակերտավոր, մտավորականը դարձավ անկիրթ, գրեհիկ, քննադատող, բողոքող, երկրի ղեկավարին ու աջակիցներին վիրավորող, հայհոյող, շուրջը հավաքելով իր նման ընչակախց ու անկուշտ մարդկանց, մինչդեռ մտավորականի խոսքը պետք է տարբերվեր փողոցում բարբաջող պետությանը վնաս հասցնող ընդդիմության մանիպուլյացիոն թեզերից ու գաղափարախոսությունից։ Չենք լսել հայամետ, ազգապաշտ, հայրենանվեր, հայրենասիրական, պետականամետ խոսքեր ու միասնության կոչեր։ Այսպիսով մենք ունեցանք մեզ ծաղրող, վիրավորող դերասաններ, գրողներ, ռեժիսորներ, գողական քահանաներ, սրբազաններ, ծաղվող երկիշների կզելը պաշտողներ, երկրից փախչող ու հերվից հայրենիք պաշտող փրկող մտավորականներ։ Այսօր էլ ոմն մտավորականներ պահանջում են պատերազմում պարտված Արցախի հանրապետության նախագահից լավագույն դեպքում հետևելով իր խղճին ինքնասպանություն։ Խղճ ունեք, որ խղճից եք խոսում, փարեսիցիներ, որմ ցանողներ, չեմ զարմանում, անգամ գլուխ կտրելուց, գլուխ թրցնելուց ու կախաղան հանելուց, հետապնդելուց ու իրենց տների մոտ սատկացնելուց, մի խոսքով մահից են սկսում, մահով ավարտում այս որոշ մտավորական դահիճները։ Այն մտավորականը, ով կանգնած է թալանչի մարդասպանների կողքին, հեռացել է ժողովրդից, առանց բացառության այլևս հարգանքի արժանի չէ ու նմաններին մտավորական համարելը մեղք գործել է։ Մերժել ենք փողոցային բառամթերքով հանդես եկող մտավորականներին, քանի որ ժողովուրդը օրինակ պետք է վերցնի մտավորականի կոռեկտ ու զուսպ արտահայտելուց հայերեն գեղեցիկ բառապաշարից։ Մտավորականը եկեղեցին պետք է ժողովրդի աջ թևը լինի, ինչպես եղել են հարյուրավոր տարիներ առաջ, իսկ մեր օրերում հակառակն է, ոճրագործների, մարդասպանների, ավազակախմբերի հովանավորներն են, ավելին ասեմ, իրենք ներգրաված են այդ խմբերում որպես գլուխգործոցներ, պաշտպանում են օտար երկրի շահերը։ Հենց այսպիսի մտավորականությունն է հակադարձում ժողովրդին, ովքեր պայքարում են հայրենիքում անվտանգ ապրելու, կերտելու իրենց ապագան, իրենց իսկ ընտրած լեգիտիմ ղեկավարի գլխավորությամբ։ Անկասկած ստեղծելու, կերտելու ենք մեր ապագան, իսկ դուք, որ անդունդում էլ հայտնվեք, կաղոթեք ձեր գործած մեղքերի համար։ Աստված գտասիրտ է, ներում է բոլորիս մեղքերը, բայց անմեղին հանցագործ ու դավաճան դարձնելու դեպքում այդ ինչքան պիտի աղոթեք, որ ներվեք, հը՞։ Այդ մեկի վրա հույս չդնեք, ժողովրդին պատասխանեք տալու ձեր արարքների համար։ Վիգեն Ծատրյան։Պատկերացնում եք, Ռոբերտ Սայդի Քոչարյանը Զանգեզուրի պղնձամոլիբդենի գործարանը վաճառել է ավելի էժան, քան այս տարի պղնձամոլիբդենային է միայն հարկ է վճարել, բայց Սայդովիչը այն ինքն իրեն է վաճառել։ Երեկ, երբ տեղեկացա, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային է 2023 թվականի հունվարին 2022 թվականի համար հարկ է վճարել 140 միլիարդ դրամ, ինչը կազմում է 370 միլիոն դոլար, շոկի մեջ էի, քանզի նույն մոլիբդենայինը նախորդ տարիներին հարկ էր վճարում 9 կամ 10 միլիարդ դրամ, ընդամենը 25 միլիոն դոլար, այժմ 370 միլիոն դոլար, եւ դա միայն հարկ է վճարել։ Ապա ողջ գիշեր մտածում էի, եթե 30 տարի միայն մոլիբդենայինի հարկերը գնար պետ բյուջե, այլ ոչ թե Սայդի որդու եւ Պուտլերի գրպանը, ապա պատկերացնում եք, ինչ կլիներ Հայաստանը, հայոց բանակը, Ադրբեջանի նավթի հարկերը գլուխը պատին կտային, 30 անգամ 400 միլիոն դոլար, հավասար է 12 միլիարդ դոլար, Հայաստանի պետական բյուջեն 3-4 միլիարդա, ցնորվել կարելի է։ Ըստ տվյալների, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վաճառված է եղել 132 միլիոն դոլարով, բայց այս տարի հարկ է վճարել 370 միլիոն դոլար, իսկ ինչ եկամուտ է ստացել։ Կներեք, հեռախոսիս հաշվիչի զրոները չբավարարեց, աշիպկա եղավ։
Armen Danelyan'a գրում է. Այնպես չի, որ Լավրովը մուտիլով չիկչի, ինքն էլ դրա մասին գիտի, բայց դե այս միամիտ չակերտավոր, մարդը երեկ բացահայտեց ողջ ճշմարտությունը, ազատագրված շրջանների հետ կապված, օրը ցերեկով իրենց դաբրոն վայելող երկու նախկին ղեկավարներին պարզապես ոչինչ հաստելով ու ուղարկելով գրողի ծոցը. Սույն պարոնը երբեք ու երբևիցե մեծ ու փոքր դիվանագիտական սայթակումներ տալիս, այդ իսկ պատճառով ունի անփոխարինելի կարգավիճակ. Հետևաբար նման միամիտ խոսքը մեսիջեր հայաստանյան իրենց կողմից հովանավորվող կամ առնվազն սիրախաղերի մեջ գտնվող ընդդիմությանը, որ իրենք այլևս չեն վայելում մեծ եղբոր աջակցությունը և ցանկացած ոչ ադեկվատ քայլի դեպքում Ռուսաստանը իրենց կդարձնի օլի շոր կամ սեղանի տրիապկա։ Իսկ մյուս կողմից Լավրովի անկեղծ զրույցը լրջագույն ազդակ էր հայաստանյան իրական ընդդիմությանը, այլ խոսքով համագործակցության առաջարկ։ Ով կլինի հաջորդ քաղաքական զոհը, դժվար է կանխատեսել, բայց քծվելու հավանականությունը անչափ մեծ է։ Ռուսաստանը չի խնայել ու չի խնայում ոչ մեկին, ով էլ որ նա լինի։ Իսկ թե ինչն է մեկ անգամյա օգտագործման ապրանքը, գիտեն բոլորը։ Եվ այն խղճուկ միամիտները, ովքեր մեծ հույս ունեին մեծ եղբոր կողմից օգտագործվել բազմակի անգամ, պարզվեց ժամկետ անցեն ու այլևս պիտանի չեն օգտագործման համար։ Ով կլինի հաջորդ քցվողն ու օգտագործվողը, դժվար է կանխատեսել։ Փնտրտուքը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյան։ Լսում եմ ընդդիմության Լաչինի միջանցքի փակման թեմայով ազգային ժողովում կազմակերպած լսումը։ Ելույթ ունեցողների մի մասը ասում է, որ Լաչինի միջանցքը փակվել է, որովհետև Հայաստանը միջանցք է խոստացել և չի տալիս։ Մյուս մասն ասում է, որ Պրահյան հանդիպումից հետո այլևս Լաչինի միջանցք չկա և որ դա Ադրբեջանի ինքնիշխան տարածք է և ուրեմն պիտի փակեին, բայց պիտի անեին։ Մի ընդդիմադիր արքիպիսկոպոս նույնիսկ ակնարկեց, որ Հայաստանն է փակել Լաչինի միջանցքը։ Որպես հետևություն, բոլորը միակ արձիկ էին, որ միջանցքի բացման համար պետք է անապախ հեռացնել դավաճան իշխանություններին։ Այս բոլոր տեքստերը, սիրելի բարեկամներ, ուղված են միայն մեկ նպատակի՝ ամեն կերպ արդարացնել միջանցքի փակումը և նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետը խախտած կողմերին ազատել պատասխանատվությունից։ Իսկ թե ինչու են նրանք սա անում, կռահեք ինքներդ։ Հայաստանի Հանրապետության ԱԺ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյան։ Լավրովի հայտարարությունները փոթորկել են հայաստանյան հասարակական կյանքը։ Լավրովը կամա թե ակամա փաստացի մեծ բանավեճ է բացել կամ հրահրել հայաստանյան հասարակական քաղաքական տեղեկատվափորձագիտական միջավայրում, որտեղ մի մասը Լավրովին է ապացուցում ինչ-որ բան, մյուս մասը ինչ-որ բան է ապացուցում Լավրովին։ Լավրովն արել է շատ կարևոր գործ։ Լավրովը մերկացրել է Հայաստանի 20-ամյա արտաքին քաղաքականության հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների մերկությունը, որի համար պետք է շնորհակալ լինել նրան։ Սակայն ամբողջ հարցը այն է, որ այդ խնդիրները պետք է դիտարկվեն այսօրվա և ապագայի մարտահրավերների և օրակարգային հարցերի համատեքստում, պատճառ հետևանքային բովանդակային լրջության պայմաններում, որպեսզի դրանց քննարկումը բերի ոչ թե միմյանց ինչ-որ բան ապացուցելու հարցում հաջողության ինքնագոհության, այլ առկա խորքային խնդիրների շուրջ մտքերի գեներացման և լուծումների ու զարգացման սցենարների առարկայական քննարկումների բովանդակային բանավեճի, որտեղ կարող է օգտագործվել նաև Լավրովը իր հայտարարություններով, այլ ոչ թե Լավրովը իր հայտարարություններով օգտագործի Հայաստանի հանրությանը, հայտնի չէ, թե Հայաստանում կամ դրանից դուրս ինչ խնդիրներ լուծելու համար։ Արման Բաբաջանյան։